Պետրոսյան հավարուտ Միքայել Միրզոյան հանդիպումը սկսված է Բկմայի գլխավոր մարզիչը Ռաֆայել Նազարյանն է։ Նուրարտուն անմիջապես նախահարցակերինում երկար փոխանցում է տվեց առաջ, գնդակը վերադառնում է հյուրերի մոտ։ Եվ հիմա գնդակը տեղաշարժվեց ձախ Մարկարյան, Պոլյակով Եզրում բկման թույլ չի տալիս մրցակցին քանակական առավելություն ունենալ։ Տեմուրջիկիա դարված եւ Արման Ներսեսյանն է դուրս բերում գնդակը։ Կրկին Ջիկյան կարող է խաղալ որպես կենտրոնական պաշտպան։ Մարկոս պատասխան փոխանցում Տեմուրջիկիա եւ Արման Ներսեսյան։ Կա որոշակի ակտիվություն այս ձախ կիսային հանդիպումներ անցկացնում հիմնական կազմում, բայց այդքան էլ լավ տպավորություն չթողեց։ Սկսված է երկրորդ խաղակեսը, Բկմայի կազմում փոփոխություն տեղի չի ունեցել, ուստի առաջինը վերիշենք հենց այս թիմի կազմը։ Դարպասապահ Արման Ներսեսյանն է համար 1-3 կենտրոնական պաշտպան, համար 6 Արգիշտի Պետրոսյան, համար 4 Ալբերտ Խաչումյան, համար 3 Լարյանը։ Նաև Բկմա պետք է մտածի իր գրոհները կազմակերպելու մասին, այսօր դժվար է խոսելը վտանգավոր պահի մասին, որովհետև ԲԿՄ-ն համարյա չի էլ մոտենում մրցակցի տուգանային հրապարակին։ Մի քանի գրոհ կարելի է հիշել առաջին խաղակեսից, երբ կար հաջող եզրափակելու հնարավորություն կառուցման փուլում, եւ Բեկլերանը որոշում է այս անգամ երկար փոխանցում կատարել առաջ դեպի Տեմուրջիկյան, որին դիմավորեց Խաչումյանը, եւ հակագրող Միրզոյան, Տարախչյան եւ Արսեն Բեկլարյան։ Հիանալի այսօր խաղում է որպես հենակետային կիսապաշտպան։ Դրամանե Սալու փոխանցում Խուրցիձեին։ Խուրցիձե առաջ է անցնում նրանից մրցակիցը։ Գիտեպ գոլ գրանցվեց, բայց եղել էր խախտում։ Նա տեսնենք կրկնապատկերեն, Արեգ Գրիգորյանը կատարեց արվածը։ Ուսը փորձն է ավելացել, ֆուտբոլիստներ կան, որ մեծ փորձ չունեն, այդ ֆուտբոլիստերի թիվը ավելի մեծ է։ Միրզոյան, Միքայել Միրզոյան առաջ է շարժվում, արված Բեկլարյան։ Երկար դասավորված խաղում, այնտեղ էլ միջև վերջնամաս հաշիվը 0-0 է, թույլ է տալիս մրցավարը գրոհը շարունակել, Խուրցիձե միացավ գրոհին Նանանտվին, հերվից արված եւ պետք է եզրափակել 1-0։ Ուրարտուն փոխում է խաղի ընթացքը եւ գոլի հեղինակը կրկին Տեմուրջիկյան է։ Երկրորդ հանդիպումը Ուրարտուի մեկտարկային կազմում եւ երկրորդ գոլը, ու նորից նրա գոլը օգնում է Ուրարտուին բացել հաշիվը ծանր դասավորվող խաղում։ Շատ ծանր խաղ Ուրարտուի, որակական առումով ոչ ամենալավ խաղը մեղմասած, բայց համառում է թիմը եւ գոլի հեղինակ դառնում։ Ահա Նանանտվի հարվածը, գնդակը դիպավ Արգիշտի Պետրոսյանին, անդրադարձ, որը օգնեց Ուրարտուին, եւ այնտեղ հերթապահող Տեմուրջիկյան բացում է հաշիվը։ Ժիրար Մարկարյանն էլ այնպես անընդհատ ամեն անգամ, կարելի ասել, նույն պատկերն է լինում։ ԲԿՄ-ի խնդիրները իհայտ են գալիս հենց այս ժամանակահատվածում, իսկ այստեղ կարող է Տեմուրջ չի հեռանում գնդակը ԲԿՄ-ի կիսադաշտից, Խուրցիձե, Մարկարյան արագանում է Խուրցիձեն, Մարկարյանը փոխանցեց Մայրովիչին, կլինի արված, այո, եւ 2-0, եւ ով է գոլի հեղինակը, իհարկե Տեմուրջիկյան, նորից նա Ուրարտուի փայլուն, նորեկը, նաեւ աստղային նորեկը, ոչ թե Յայա Սանոգոն, ինչպես պարզվում է։ Գոլ Լեռնային Արցախի դարպասը եւ դուբլ այս խաղում, չեմպիոնական մրցավազքում ոսկե գոլեր Ուրարտուի համար, այլևս չկարողացավ ԲԿՄ-ն դիմադրել, պարզապես հետևեցի գրոհի ընթացքին, իրոք ուժասպառ էին եղել, եւ մոտ տարածությունից հուշկու հարվածով Տեմուրջիկյան գրավում է մրցակցի դարպասը։ Մայրովիչը ոտքը պարզեց, բայց չհարվածեց, ու ասա էլ Ջիկեի եզրափակումը։ Նրա դուբլ այսօր որոշիչ էր, եւ այն 3 միավոր է պարգևում Դմիտրի Գունկոյի թիմին։ Նակտել հաշված եւ պահպանում է 9 միավորի առավելություն մոտակա հետապնդող Արարատ Արմենիայի նկատմամբ, և 10 միավորի առավելություն Փյունիկի նկատմամբ։ Ավարտված է մրցավեճը։